Դասական երաժշտության երեկո Գյումրու Հայրենաստանը։ Գյումրու պետական սիմֆոնիկ նվագախումբը համերգային ծրագրով այս անգամ ներկայացավ Սիրիահայ դիրիժոր Արմենույի Սիմոնյանի ղեկավարությամբ։ Նվագախմբի գլխավոր դիրիժոր Երվանդ Վարոսյանը դահլիճում ներկա էր որպես ունկնդիր՝ Դվորժակ, Չայկովսկի, Բրամս, Մարկես, Շոստակովիչ, Բաբաջանյան։ Այսպիսի ընդգրկուն ծրագրով ունկնդիրներին ներկայացավ 25-ամյա նվագախումբը։ Չայկովսկին է նոր, իհարկե մյուս գործերը մենք կատարել ենք, բայց նոր դիրիժորի մեկնաբանմամբ ինձ թվում է ուրիշ կա ինչի։ Էլի հուզված եմ, թե մեր երաժիշտներն են, ոնց կարող եմ ասենք հանգիստ նստիմ ու կնդրեմ, էլի։ Դիրիժոր Արմենույի Սիմոնյանը ծնունդով գյումրեցի է, ներկայում ապրում է Սիրիայում։ Նրա համար հարազատ քաղաքում համերգային ծրագրով ներկայանալը ոչ միայն հաճելի էր, այլ պարտադիր։ Ես ուզեցա, որ Գյումրի կամ և իմ հարազատների, իմ ընկերների, իմ քոլեգաների հետ ելույթ ունենամ։ Ես խումբին հետ։ Ես իմացա, որ 25-ամյակն է օրկեստրին, և ծրագիրը, ասեմ, որ բավականին բարդ ծրագիր էր, և շատ կարճ ժամանակով, երևի մի 7 փորձ, մեկ շաբաթ 10 օրվա մեջ փորձեցինք։ Շատ լավ էր, կարծում եմ։ Անկեղծ ասած, ես մեր սիմֆոնիկ նվագախմբի համերգին առաջին անգամ եմ մասնակցում, և ասեմ, որ աշխարհում լավագույն նվագախմբ ունենք մենք, և գերհոգնած աշխատանքից հետո լիարժեք բավականություն եմ ստանում և հագեցվածություն։ Նվագախմբի տնօրեն Սոնա Հովանիսյանի խոսքերով Գյումրու Սիմֆոնիկն իր 25-ամյա գործունեության ընթացքում շատ համերգներ է ունեցել, այս մեկը սիրիահայ երաժիշտ Արմենույի Սիմոնյանի ցանկությամբ է կազմակերպվել։ Առաջարկը սիրով է ընդունվել նվագախմբի կողմից։ Նման հնարավորություն ընձեռնել նվագախմբին դա մեզ համար մեծագույն պատիվ է, քանի որ իհարկե ավելի ճանասիրաբար, ավելի նոր ծրագրեր և նոր դիրիժորի հետ ղեկավարությամբ աշխատելը դա իհարկե նաև մեծ առավելություն է նվագախմբի համար։ Իրենց աշխատանքը ստացվեց համատեղ շատ սիրուն։ Ի դեպ, սիրիահայ դիրիժորի հետ համագործակցությունն այս կանով չի սահմանափակվելու։ Նախատեսվում է Գյումրու Սիմֆոնիկի ելույթները նաև Սիրիայում։ Լուսինե Պողոսյան, Կարապետ Առաքելյան, Օրագիծ։